Kristallin, Hamovjur, Patmakan Akhpyurits. Ավելի շատ կանդրադառնա մի շարք ելույթների, որոնք հնչել են այս օրերի ընթացքում, բայց սկսեմ խնդրու առարկայից. Պարոն Մանուկյան, դուք ձեր ելույթի ընթացքում բազմիցս խոսեցիք եթերը արձակվող կոնտենտի բովանդակության որակի մասին. Վստահ եմ, որ բոլորս այդ կարծիքը կիսում ենք. Բնավ չեմ համարձակվի անգամ որևէ քննարկում վարել ձեր արվեստի վերաբերյալ։ Եվ շատ շնորհակալ եմ, որ Կոմիտասի երկարվեստ անլայնացվում է։ Բայց եկեք անկեղծ լինենք, պարոն Մանուկյան։ Ցավոք սրտի բոլորս գիտակցում ենք, որ հատուկ նշել եմ իմ համար, որ հապավումով հանգարց չասեմ, քաղաքացիական ակտիվ քայլ նախագծի շրջանակներում իրականացրած ձեր պերֆորմանսները ցավոք շատ ավելի շատ դիտումներ ունեն, քան ձեր բուն արվեստը։ Դա գուցե բոլորիս ողբերգություն, բայց երբ խոսում ենք որակից ու կոնտենտի որակից, եկեք բոլորս հիշենք, թե երբևէ ինչ ենք ստեղծել։ Նորից եմ ասում, ասածս բացառապես վերաբերվում է քաղաքացիական ակտիվ քայլ պրոյեկտի շրջանակներում ձեր գեներացրած կոնտենտի հետ։ Հիմնջանոց ասեմ նաև, որ խորհուրդս է ձեզ, պարոն Մանուկյան, ՀՌԱՀ-ի անդամի պաշտոնում երկար ժամանակ պաշտոնավարելու պլաններ չունենաք, որովհետև այսօր մեր գործընկերներից մեկը ասեց, որ մշակույթը ձեր մեջ է, իսկ իշխող խմբակցությունը ավանդույթ ունի, բոլոր են մարդիկ, ում այդ բնորոշումն են տալիս, հետագայում հայտնվում են դեսպանի պաշտոնում, դե խիստ մասնագիտական է։ Պատգամավոր Հակոբյանը խոսեց սիտկոմներից մեկի որակի կամ արվեստի տեսանկյունից, արժեքայնության տեսանկյունից, ես դրա մասին վերլուծություն այս ամբիոնից իհարկե չեմ անի, բայց կմեջ բերեմ նույնի միջայլոց, եթե չեմ սխալում, հեռուստաալիքով հերարձակվող մի սիտկոմ, Կարգին սերիալը, գիտեք որն էր տարբերությունը, դուք փորձում էիք մեղադրել ինչ-որ անձանց, որ եթեր են հերարձակել դա, եկեք ես էլ ձեր քաղաքական ուժին մեղադրեմ այդ դա ստեղծողներին քաղաքապետ դարձնելու համար։ Կարծում եմ վնասը երկրին և քաղաքին անհամեմատելի։ Մեր գործընկերներից Կին Հակոբյանը, եթե չեմ սխալվում, խոսեց Հայաստան խմբակցության ներկայացրած, իմիջալոց պատի ունեմ խմբակցությունը միանալու է նաև այդ առաջարկին, թեկնածուի վերաբերյալ, պարոն Հակոբյանի վերաբերյալ, որպես հրահանդամի թեկնածու։ Փորձում էր մեջ բերել դիպվածներ պարոն Հակոբյանի կյանքից, հարգերիներս, ոչինչ որ դուք ձեր իշխանության օրոք, ձեր ընտրած ազգային ժողովի նախագահը, որպես իր խորհրդական կամ օգնական, չեմ հիշում արդեն, նշանակել էր մի մարդու, ով մասնակցել էր ավազակային հարցակման հայելի ակումբի վրա։ Խոսքը գնում է հեղափոխության պահապաններ խմբավորման անդամներից մեկի մասին, արդեն հեռացրել եք պաշտոնից, բայց դուք եք, չէ՞ նշանակել, կամ ձեր կողմից ընտրվել է ազգային ժողովի փոխխոսնակ մի մարդ, պարոն Աշակյանի մասին եմ խոսում, ով բռունցքներով հարցակվել է լրագրողի վրա։ Այնպես որ շատ էիք երեսպաշտությունից խոսում օրերի ընթացքում, կարծես դա էլ է դրա օրինակ։ Պարոն Ալեքսայանի ելույթին անդրադառնալով, ես ճիշտ ասած գրեթե վստահ էի, որ իմ ելույթի այս հատվածը ժամանակավոր է պատառնալու և պարոն Ալեքսայանը գալու և ներողություն խնդրի, դա տեղի չունեցավ։ Բացի դրանից իմ ելույթի մեկ այլ հատված ժամանակավոր է դարձա, որտեվ ելույթիս մեջ նշված էր, որ պարոն Սիսակ Գաբրիելյանը, պարոն Արթուր Հովանեսյանը և մնացած լրագրողները, որոնք այժմ զբաղվում են քաղաքականությամբ, ինչ ռեակցիա են տվել իրենց գործընկերոջ այդ խոսքերին։ Դե ռեակցիան պարոն Գաբրիելյանի խոսքերից գոնե լսեցի, այդտեղ առկա էր հստակ վիրավորանք լրագրողական հանույթի հանդեպ, հստակ։ Պարոն Ալեքսայանը փորձում էր ասել, իսկ ինչպես անվանել այս լրագրողին, ինչպես անվանել այս լրագրողին, մի հարցել ես տամ, պարոն Ալեքսայան, իսկ ինչպես անվանել այն ժամանակ լրագրող կամ ֆեյսբուքյան ակտիվիստ, իսկ հիմա որոշ դեպքերում պատգամավորներ, որոնք բանակի
գործող կրված եւ հաղթանակներ կերտած գեներալի վերաբերյալ հերյուրանքներ էին տարածում ունել Խարդավանքով։ Ես խոսում եմ գեներալ Յուրի Խաչատուրովի ու ես զզվում եմ այդ պատմությունը մեջ բերելուց, իսկի միլիարդի պատմության մասին։ Այդ մարդու ամբողջ կյանքը կապված էր զինված ուժերի հետ։ Իսկ բոլորդ կարող եք հետ գնալ ձեր թայմլայններով նայել, թե ձեզանից քանիսն են այն ժամանակ դա դրանով կիսվել այդ նորությունը։ Իսկ ինչպես անվանել այն անձանց, վերբալ մարմնավաճառ էր, հա, տերմինը ընտրած Վահագն Ալեքսյանի, որոնք մեր ազգաբնակչությանը կերակրում են պերֆեկտ դիվիով։ Ինչպես անվանել այդ կոնտենտը ստեղծողներին, ինչպես անվանել դա ֆինանսավորողներին։ Ինձ թվում է Վահագն Ալեքսյանը դրա պատասխանն էլ կտա։ Բնականաբար գործիքակազմը լրագրողական հանրույթի այդքան էլ մեծ չէ ճակերտների մեջ Վահագն Ալեքսյանին պատժելու համար։ Ես այսօր տեսա մի քանի լրագրողներ նշել էին, որ այլևս հարցազրույց չեմ վերցնելու Վահագն Ալեքսյանից։ Դա միջոցներից մեկն է։ Կարող եմ ասել, որ մեր խմբակցությունը պատրաստ է օրենքով սահմանված բոլոր գործիքակազմը օգտագործել, որպեսզի Վահագն Ալեքսյանը եւ հետագայում ոչ մի պատգամավորի մտքով չանցնի 4-րդ իշխանությանը նման պիտակավորումներ անել։ Տիկին Բադալյանը խոսեց բների դիմաց ակցիաների մասին։ Տիկին Բադալյան, պարոն Գաբրիելյանը ելույթների հատվածների արժեքավորության մասին ակնարկ արեց, թույլ տվեք ես էլ անեմ։ Տիկին Բադալյան, ձեր ելույթը շատ ավելի արժեքավոր կլիներ, եթե դուք սկսեիք ձեր քաղաքական ուժի կողմից սատարվող գծիկ որևէ դիմադրություն ցույց չտրվող ակցիաներին 18 թվականին։ Եթե ձեզ թվում է, որ մեր գործընկերները այն ժամանակվա պատգամավորները երեխաներ չունեն, դուք չհաջորդ սխալվում։ Ուստի հաջորդ անգամ նման բաներից խոսելուց հիշեք, թե դուք ոնց եք ձեր քաղաքական ուժը ոնց է եկել իշխանության։ Եվ վերջում, քանի որ մենք քննարկում էինք Ռահի անդամության հարցը, պիտի խորհուրդ տամ պարոն Մանուկյանին, Հարգարժան Հակոբ Մովսեսին եւ առասարակ Ռահ բոլոր անդամներին։ Դուք խոսում էիք սերունդների դաստիարակության առեկաբանական խնդիրների վերաբերյալ։ Մի փոքր խորհուրդ տամ։ Եթե մենք ուզում ենք, որ գալիք սերունդները ավելի ազգակենտրոն, ավելի պետականամետ, ավելի ճիշտ դաստիարակություն ստանան, դրա համար կա շատ մի պարզ լուծում։ Եթեր թույլ չտալ ատելության խոսքով գրեհիկ բառապաշարով քաղաքականություն եկած, ավելին քաղաքականություն այդ բառապաշարը բերած, շատ հաճախ ազգակործան, իսկ վերջերս պարզվեց նաև ուղղակիորեն ադրբեջանի բանակցային թեզերը հանրային հեռուստաընկերության prime time-ով հնչեցնող Նիկոլ Փաշինյանին, այդ պարագայում մենք սերունդների դաստիարակության տեսանկյունից շատ ավելի մեծ գործարար